Ժողովուրդը շատ լավ անեկդոտ ունի, որոշ մարդիկ որոշ գործունեությամբ են զբաղվում, բայց ուրիշներին մեղադրում են։ Դա իհարկե եթերային չի, չեն կարող եթերում ասել, բայց դա շատ լավ սկզբունք է, այսինքն դուք պաշտոնապես փող եք խնդրում Եվրոպայից, դուք գործակալ չեք։ Դուք տասնյակ միլիոնավոր դոլարներ եք ստանում, որ ծախեք Ղարաբաղը, մեզ մոռանալ տաք մեր երեխաների, մեր տղաների հիշատակը, որ արդարացնեք մեր թշնամուն, որը այս մարդկանց սպանել է, ասում է, որ Հայաստան չպետք է լինի, մեր գերիներին, ռազմական գերիներին գնդակահարում է, դրա մասին խոսում է Ամերիկայում բանը, Մենենդեսը, սենատոր Մենենդեսը Ամերիկայում խոսում է, թե հայերին ինչպես վերաբերվեցին, ինչպես գնդակահարեցին հայ գերիներին։ Մերոնք այդ գրանտ ուտողները, այդ դոլար ծամողները, դրա մասին էլ չեն էլ խոսում։ Ու դուք ուրիշներին մեղադրում եք, որ նրանք գործակալ են։ Սա բան է, այդ Քուչի բազարի բանն է, էլի, որ ասում են, ազգային ռազմիրատ է դարել։ Մեր հանրապետությունը դարել է շանտաժով եւ այդ Քուչի բազարով ղեկավարվող մի հասարակություն։ Սա այն Հայաստանը չէր, որը մենք պատկերացնում էինք, երբ որ ուզում էինք անկախանանք։